Gel peri te kaskanak ki verço te voç. Yefor vostikanı gortsuma uremi mi koç dodek vostikanin. Ուրեմն թող է զրուցում ես տունը։ Երկրորդ Ura, ura, yeri tasardı ura. Ha, Ari, Ari, okay. Bir opis zengi var, ne payı? Ne? Bir opis, o payız ye. Bir opis, bir opis. Bir opis, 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 bir opis, bir opis. Միշտ հանգիստ եմ, ուշադրի լսեմ։ Այս է շոնդը պարում է։ Մի բրդեք այ աղպեր, մի բրդեք։ Եթե կա որևիցե հարց, որ ոստիկանությունը ապօրինի է գնում։ Հիմա միայն օրենքի պահանջով ոստիկանության պատասխանատուն, եթե կա հարց, կարող է դիմել հավաքի կազմակերպչին։ Ես որևիցե տեղեկատվություն չեմ ստացել։ Թե ինչա տեղ ունենում։ Ես խնդրում եմ, որևիցե խոչընդոտ հավաքի մասնակիցների եւ հավաքի նկատմամբ չլինի։ Ո՞ր են այդ պլակատը, ի՞նչ պլակատ է։ Իրանք վերցրեցին դա։ Ուրեմն հիմա հետ։ Ուրեմն այդ պլակատը պարոն Գևորքյան։ Պարոն Գևորքյան, մեր ցուցապաստառը հենց հիմա վերադարձնում եք մեզ։ Ուրեմն պլակատը հենց հիմա վերցվում է եւ վերադարձվում է ժողովուրդին։ Համար պլակատ են գողացել, ոստիկանությունը չի կարող գողին բռնել, չեմ ասում։ Կոնկրետ գողություն է գտնվել։ Ժողով։ Պարոն Գևորքյան, որտեղ եք, խնդրում եմ մեզ մոտեցեք։ Պարոն Գևորքյան։ Պարոն Գևորքյան, ես հիմա հայտարարում եմ, որ ոստիկանության կողմից խոչընդոտվում է հավաքի նորմալ բնականոն ընթացքը։ Պարոն Գևորքյան, ես դիմում եմ ոստիկանության պատասխանատուին։ Պարոն Գևորքյան, չկա պիտի պարոն Գևորքյան։ Գողացել է պլակատը փախել, հա պարոն Գևորքյան։ Պարոն Օսիպյան, մեր պլակատը ուր է։ Մեր պլակատը ուր է։ Պարոն Օսիպյան, մեր պաստառը որտեղ է։ Մեր պաստառը։ Դաստարը ուր է։ Պարոն Օսիպյան, մեր պաստառը ուր է։ Չեմ անում ձեր պաստորը, ես փոխանցել եմ, վերցրել եմ, փոխանցել եմ, բայց դուք տեսել եք այդ պաստառը։ Ի՞նչ պաստառը։ Դուք տեսել եք։ Բայց դուք ո՞ս իրան օգնեք պաստառ վերցնելու։ Դուք տեղեկացված եք։ Չէ, ես ի՞նչ կարող եմ տեղեկացված եմ, դեղար։ Յուրաքանչյուր իրան օգնի իր պատկերասրած պաստառով ներկայանալու
եւ իր կարծիքը արտահայտելու։ Ոչ մեկ իր բարոյական իրավունքն Şapsın.